Մենք չարկելեր ստատ ոներ, շատ շնորակալություն որ վեր։ Եվ շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր ինձ հետ են որոշել անցկացնել իրենց օրվա, այսպես ասած, 30 րոպեն։ Միևնույն ժամանակ հիշեցնեմ, որ մեր ձկները եւ մեր քներին բեյքնները արդեն ուրեմն ջեռոցում են եւ նրանք պատրաստ են, քանի որ ես լսում եմ ձայնը եւ խնդրեմ ինքներդ էլ համոզվեք։ Հիշում եք, որ ասացի, սրանք այստեղ պետք է մնան ընդամենը 10 րոպե եւ ոչ ավելի։ Համեցեք եւ տեսեք, թե որքան գեղեցիկ են սրանք։ Հիմա այս սրանք ուղակի այսպես կվերցնեմ, որքան հնարավոր է քնքշությամբ, քան որ բավականին հեզիկ են սրանք, հեզիկ նազիկ, այսպես ասած, եւ ուղղակի կփոխանցեմ վեր բնակի մեջ։ Դե ինչ ուրեմն, ահա մեր բնակն էլ արդեն պատրաստ է, մնում է մենք սրա կողքին սոուսը պատրաստենք, որ ես հենց այստեղ կլցնեմ։ Սոուսի համար ինչ պետք ունենք, հարկել է ռուստատոներ, ուրեմն ինչպես արդեն հիշում եք, ասացի, 1 հավ գիթի դեղնուցը կփոխանցենք այստեղ, շատ բարի։ Ուրեմն սրան պետք ունեմ 1 պտղունց աղ, մի փոքր սև պղպեղ, ահա այսպես։ Սրա վրա ես ուրեմն քերիչով կածկածնեմ 2 պճեղ սխտոր, շատ բարի։ Ավելացած խոշոր մասերը կարող եք ուղակի թափել, գերազանց։ Սա այսպես, այստեղ արդեն չափված պատրաստ ուրեմն ունեմ 5 կերակուրի գթալ եգիպտացորենի ձեթը, որն անմիջապես այստեղ կլցնենք։ Հիմա սրան ես կավելացնեմ ընդամենը 1 կերակուրի գթալ ճերմակ գինու քացախ, կարող եք նաև միջալոց լիմոնի թարմ հյութ օգտագործել, եթե ճերմակ գինու քացախը չեք սիրում, տարբերությունը ընդհանրապես շատ մեծ չի լինի, եւ սրան կավելացնեմ կրկին 5 կերակուրի գթալ, ուրեմն այս իսպանական ձիթապտղի ձեթ, ուրեմն 5 կերակուրի գթալ եգիպտացորենի ձեթ եւ 5 կերակուրի գթալ իսպանական ձիթապտղի ձեթ, եւ վերջինն է, ահա այսպես։ Շատ բարի։ Հիմա սրանք ամենը միասին, ահա այսպիսի խոհարարական գործիքով ես կխառնեմ միմյանց։ Դե ինչ, հիմա զանգված ուրեմն արդեն թանձրացավ, ասել է, թե այն պատրաստ է, ամեն բաղադրամասերը միմյանց խառնված են, ես մի փոքր այն կհամտեսեմ հիանալի համունի, ուղղակի խոսք չկա, գերազանց, կլցնենք ահա այս փոքրի գեղեցիկ ուրեմն բնակի մեջ, եթե որքան ներկա անշուշտ կամ կպահեք, կամ դուք ավելի մեծի մեջ այն կտեղափոխեք, փոխանցեք, տարբերություն չի անի։ Ուրեմն մեր սոուսը եւ սա էլ պատրաստ է։ Հիմա ես կպատրաստեմ երկրորդ բաղադրատոմսի բաղադրամասերը եւ ձեզ այն կներկայացնեմ, քանի որ առաջինն արդեն պատրաստ է։ Դե ինչից է բաղկացած։ Ուրեմն օգտագործելու ենք հաց, ահա այսպեսի, ուրեմն բագետ եմ ես օգտագործում, sourdough բագետ, բայց դուք կարող եք օգտագործել ուրեմն ինչ տեսակի լոֆեր, որ ցանկանում եք, քարակուսի լինի, կլորակ լինի, դա արդեն ձեզնից կախում ունի, բայց սա շատ հարմարավետ է, դուք ինքներդ կհամոզվեք, թե ինչու։ Օգտագործելու եմ ուրեմն կարմիր պղպեղները, ահա chili peppers, այսպեսի, մի փոքր կծկություն ունեն սրանք, օգտագործելու եմ paprika, եւ որ ամենակարևորը, հիմնական բաղադրամասը այս բաղադրատոմսի հանդիսանում է, դա ուրեմն ծովախեցգետինն է, ահա այսպիսի շրիմպները, որոնք բավականին խոշոր են, ամենա խոշորները ընտրեք, քանի որ եփվելու դեպքում նրանք մի փոքր ավելի կփոքրանան։ Եվ բացի այդ ունեմ այստեղ նույն այն համեմունքները, գրեթե նույն, քանի որ ես նրա մեջ ուրեմն խնկունի չօգտագործեցի, բայց այս բաղադրատոմսի համար պետք ունեմ խնկունին, ահա այստեղ ինչպես տեսնում եք, rosemary եւ thyme ուրցը, բայց ես նաեւ ունեմ կտրատված տարբերակը ժամանակ շահելու համար, ինչպես արդեն շատերի թայտնի է, 2 պճեղ սխտոր ունեմ այստեղ, բավականին մանր կտրատված, ոչ քերիչով անցկացրած, անշուշտ օգտագործելու եմ աղը եւ պղպեղը, ունեմ կրկին այս բաղադրատոմսի համար եւս օգտագործելու եմ 5 կերակուրի գթալ իսպանական ուրեմն այս ձիթապտղի ձեթը, եւ այստեղ ունեմ smart balance կոչվող ահա այս կարակը, որը ես խորհուրդ կտայ պարս կարակի փոխարեն սա օգտագործել, այն մի փոքր աղեյություն էլ ունի, եւ ինքներդ կհամոզվեք, թե ինչի է այն շատ հարմար մեր բաղադրատոմսի համար։ Հիմա ամենաառաջին, ինչպես տեսնեք, ես արդեն կտրատել եւ պատրաստել եմ մեր հացերը, առանց որևիցե բանի, հացերն անմիջապես կդնենք broiler-ի տակ մոտավորապես 3-ից 5 րոպե, ոչ ավել։ Խնդրեմ։ Եվ սա մինչ այնտեղ կպատրաստվի, ինչ եմ անելու։ Վերցնում եմ ուրեմն մեր 1 հատ պղպեղը, եւ ես այն կկտրատեմ։ Ահա։ Ես ուրեմն չեմ օգտագործելու միջուկի այսպես փոքրիկ կուտերը, քանի որ նրանք են պարունակում ամբողջ կծվությունը, միայն այս եզրերը։
Եվ հա այսպես մեր պողպեղները պատրաստ են։ Հիմա մենք սրանք շատ մանր պետք է կտրատենք։ Վստահ եղեք, ձեր մատը չկտրեք, ինչպես ես եմ կտրել 2 օր առաջ։ Սակայն անշուշտ յուրաքանչյուր խոհարարի հետ այդպիսի դեպքեր պատահում են։ Խոհանոցում յուրաքանչյուր տանտիկին էլ բախվում է նման աղ, վաղ պահերի հետ, չէ՞։ Դե ինչ, ուրեմն մեր պողպեղներն էլ մանր կտրատեցինք։ Դե ինչ, ուրեմն մեր պողպեղներն էլ արդեն բավականին մանր կտրատված են։ Փոխանցենք, ահա այս բնակի մեջ, շատ բարի։ Հիմա ինչ եմ անելու։